Ասա որ մեր երկիրը արդեն իր Տաուշի մարզը 40% աղքատություն ունի, ասա դրան, ինչի է հասնում։ Բայց գնացին ընտրեցին, Սյունիքում ընտրեցին։ Ահռելի մարդիկ ընտրեցին։ Դուք սպասում էիք այս արդյունքները, դուք իսկապես 50+ հաղթանակի էիք սպասում։ Իհարկե, անպայման։ Ադրբեջանի Ում մոտ էի։ Ազնվության մոտ էի։ Ադրբեջանի դրոշի ներքո գտնվող մարդիկ, որ Չէին խաբում, իրենք մեզ խաբեցին բոլորին, ժողովրդին։ Պարոն Կարապետյան, բայց ներքին հանդում մյուս տեղերում Ադրբեջանի դրոշի ներքո բնակվող մարդիկ գնացին իրեն ձայն տվեցին։ Եթե Այստեղ ընդդիմությունը ամիսներ շարունակ վախի մթնոլորտ մտցնում ես մարդկանց մեջ, եթե ձերբակալում ես բոլոր ակտիվիստներին, բոլորին, բոլոր կուսակցություններից, մենք ինչ գիտենք ինչ կանեն ընտրել իրենք։ Կարող է ժողովուրդը սիրում իսկապես այդ մարդուն։ Չեք մտածել այդ Հարցին դուք պատասխանեք։ Սիրում եք այդ մարդուն։ Ես Կպայի առաջի 20 համարին հարցրեք, սիրում են այդ մարդուն։ Պարոն Կարապետյան, Նույնիսկ մեզ մի հարցրեք։ Իրենց հարցրեք։ Մի բան էլ։